We can start with your story from the genocide. Do you know what town your family or families came from in modern-day Turkey? Սկսենք ցեղասպանության ժամանակ մնա, դուք գիտեք ձեր նախնիները որ քաղաքներ են, որ շրջաններ են եկած են ցեղասպանությունն առաջ։ Սկսենք։ Նոր Մարաշ, իրենք Մարաշում, իր պապան մաման Մարաշ։ Իմ ծնողքս Քեմախցի են, նորեն Մարաշի քյուղերեն են։ Բայց մենք անշուշտ այդ քաղաքները չենք գիտեր, իրենք եկած են Սիրիա, որ իրար հետ ամուսնացած են, մամաս Տիգրանագերցի, պապաս Խարպերցի, Քեմախի քյուղերեն Խարպերցի են։ Մենք երբ որ ամուսնացել են մեր ծնողները, իմ ծնողքս այդ կարողությունը չեն ունեցել, 5 զավակ ունեցել է, ես 3 եղբոր, 2 քույր ենք մենք։ Հայրս մի քիչ տարեց էր, մենք ուրեմն մեզի Լիբանան ուղարկել են մայրաբեկներու մոտ, ես և քույրս հոն մնացել ենք, եղբայրներս ծնողքիս հետ միացին։ Դարիները վերջ մենք երբ որ եկանք Սիրիա, ես ծանոթացա իմ ամուսնուս հետ, մի փոքր իրարու հետ, ինք խուլ համր էր, ծնողքս ասեցին, ոնց պիտի կարաս իրեն հետ ապրել, ասեցի Աստված կօգնե, շատ տարաբանքները անցանք, վստահ որ Աստված մի ճամփա ցույց կտա մեզ։ Sorry, before we go any further, maybe is there anything else that you know about your family's story and the genocide that you'd like to share? Կան որևէ պատմություններ, որ ձեր ծնողներն լսած եք ցեղասպանության մասին, որ ուզեք կիսվել։ Իմ պապաս ուրեմն ամուսնացել է Թուրքիա պատերազմին, որ իրար գործրել են, իմացել է, որ հայրս գինը մահացել է, գինը գարձելով, որ ամուսինը մահացել է, ինք հոն ամուսնացած է, Թակուհի անունով աղջիկ ունի այնտեղ։ Բաբաս ալվոս երբ որ եկել է, դարիներու ընթացքին մամայիս հետ ամուսնացել է։ Բայց մի 15 տարի վերջ իրար կդան, բաբաս և մամաս իր գինը առաջվա կդան իրար։ Հայրս որ կնած այցելության եկավ, մի ամիս վերջ մահացավ։ Այդպես, երբ որ իրարու կտանք, ամուսնացանք, 3 շաբթվա մեջ նշանի մատանին և ամուսնությունը։ Ունեցանք զավակներ, մոտ եղավ 50 տարի է, որ մենք ամուսնացած ենք իրարու հետ, 4 աղջիկ տղամու ունեմ, բոլոր ամուսնացած են, 9 թոռներ ունիմ, փառքը մեծ, բայց շատ լավ պապա եղած է, ովևէ մեկադե նեղություն չտված, Սուրիայի մեջ մենք մնացել ենք մինչև 2013 թվական։ Okay, which town in Syria were you born in? Ուրեմն շնորհավոր ձեր մեծ ընտանիքին համար։ Նախքան առաջանցնելը մինչև պատերազմը գրնակ պատմել, թե Սուրիայի մեջ ուր ծնած եք և ուր ապրած եք։ Ուրեմն ես ծնած եմ Դերզորի մեջ, ամուսինս Հալեբ։ Երբ որ արդեն զավակներն անունը բոլորը Հալեբի մեջ, մեծ աղջիկս արած է մինչև Բրովե հասած է, երբ որ արդեն Բրովեն արավ, փախտը բացվեց, չի ցկեց նշանածը, որ շարունակի, ամուսնացա։ Երկրորդ աղջիկս նույն ցևի տակ, մինչև 11-րդ հասավ, նորեն չի ցկեցին իրեն, անանք որս ինքոնե բակալորիա մտուարն է ճոճխոտ, անանատպես ամուսնացավ Դամասկոս։ Երորդ աղջիկս Սուրիա, նոր ամուսնացավ, 5 տարի եղավ, 2 հատ վիժում ունեցավ։ Չորրորդ աղջիկս ամուսնացավ, Հոսե 3 երեխաներով, դղաս փերեցուցին իրենք Հայաստանցի Երանուշ Հակոբյանի միջոցով, 1 աղջիկ ունի, այստեղ են։ What year did you go up to in school? And what school did you attend? Դուք մինչև որ դարի հետորոց հաճախած եք։ Ես մինչև 6-րդ մայրապետներուն կողմնեի Բեյրութ, անտեղից 6-րդ ավարտեցի, երբ որ ծնողքս եկան վերցուցի մոտ։ What were some things that you did growing up in Syria? Were you part of any Armenian groups or any other activities that you participated in during your childhood?
Սուրիա վերադառնալ են հետո Սուրիայի մեջ ձեր պատանեկությունը արդեն ինչպես անցած է, դուք մասնակցած եք միութենական կյանք, ունեցած եք կամ համայնքի մեջ ինչեր մասնակցած եք։ Ես ովևէ մեկ համայնքի չեմ մտած, որտեղ 14 տարեկանից ամուսնացել եմ, երեխաներով, գարեր գարած եմ, ծերակորցներ աշխատել եմ, որ ամուսինիս ընկերանամ, զավակները մեծուցեր են, միայն զավակներով սպաղեմ, դանդիկին եւ դունը ավելորդ ժամերուս դուրսը վաճառված ծերակորցներ եւ շորեր կգարեի հարսանեկան, որ օգնականը լամիրեն, անանգով, դանդիկին եմ այսինքն, երբ որ տարիքս եղավ մոտ ներողություն 40 տարեկան, իրենց ագումբի մեջ խուլ համրերով պատասխանատուն եմ, իրենց կնայի, փանագումներով, ինչպես որ դուք կսեք բաներով կերտան արշավ չէ, ինչ էր, ճամբարի պես կդանեի խոհարարություն, իրենց կհոգատարի, իրենց ճաշերը կպատրաստեի ացերի տաքսո, ուրիշ բան։ Going back to the nun school in Lebanon, are there any experiences from that you'd like to share, or anything that was important to you from those years that you would like to share? Վերադառնալով բան մայրաբետներու դպրոցը Լիբանանի մեջ կա, ունդ պատմություններ կամ փորձեր կամ հիշողություններ, որ կուզեք կիսել։ Հարցմա չի գա, ես փոքրերի 6 տարեկանից գնացել եմ այդտեղ։ Երեխաներ մենք ամենամեծերն ենք, ես եւ իմ քույրս, երեխաները գլողացնենք, շորեր գլվանային կփրեինք, նրանք պարաններու վրա, ջաշի օգնական գլային, միևնույն ժամանակ որ ամար գուքար իրենք կիշնեին գածնողներու դեր, իրենք կերտային, մենք դումնայինք մայրաբետներու մոտ չունեինք որտեղ եկող մեզի վերցնող։ Մնացինք մեկ կդոր 6 տարի, վերջ 12 տարեկանին եկանք Սիրիա, անանք մայրաբետներուն կով սորվեցանք ծերակորցներ, դեսագավոր բաներ, երբ որ ամուսնացա ամուսինս կողնեի արձևի տակ, որ կարենամ օգնականը լավ։ How did you both meet? Ինչպես հանդիպած եք իրար։ Ուրեմն մեր դունը եւ իրենց մեկը փողոց կա միջև միս մեկ փողոթա իր խանութը սաբրիջության որ գնար գկար դեսեր էր ինձ նշանված էր ասկի առաջ նոր ցկած էր նշանածը գնաց եկավ յետևս ինգավ որ մամային միջոցով շուտով եւ սա որ ես շուտ պիտի ամուսնանամ չեմ ուզեր երկար մնալ Մեր հասկականներ ասին, որ մեր աղջիկը պզդիկ է, թեր չի գնար, 14 տարեկան է, ինչպես պիտի հասկացնի։ Աստված օգնեց օրվան համեմատ, արդեն երբ որ իրար կդանք մադանիները անցուցինք, նույն կիշեր հարց ու փորձեցինք, ինչպես տեսար ինձի, ես քեզի տեսա լավ, սավ ես քեզի շատ սիրեցի, մենք միասին լավ գնանք, սա մադանի թրինք, 3 շաբաթ վերջ բսագը բաներին։ Ամուսնացա, 50 տարի։ 50 տարի 4 ամիս ինչ մի։ Ապրիլ 30-ին ամուսն, երկուքին մադանին թրին 30-ին ամուսնացա։ Wow, that was a really beautiful story. Thank you. And congratulations for being together for so long. That's amazing. Շատ կայացիկ պատմություններ եւ շնորհավոր որ ասկան երկար ժամանակ։ Շատ շնորհակալ ենք Փարքաստու։ Ես որ իրեն ընկերները նույն ագումբի մեջ էինք, սկսանք իրենց խուլ համրերը ես ամուսնացուցի։ Դամասկոս ժողովներ գնեինք, Դամասկոսեն հարց բերինք, աստեղեն դղակ տարինք ամուսնացուցինք այդտեղը իմ պատասխանությամբ ես ամեն հասկորձերը ես հրացեի։ Երբ որ ինք սրդի պրոբլեմ ունեցավ, զսպանակ թրինք սրդին, արդեն 5 տարի է չի աշխատինք, 17-ն ենք չէ, 2010-ին այդ հարցը պատահեցավ, մինչև այսօր չի աշխատած, տղան մեզ գնայի։ Երբ որ 3 տարի է հոս եկանք, Առաքելություն Հայաստան, դիգիտալիայի միջոցով եկանք այս պալատը, փառքը մեծ, ամսական գոդան մեզ, 5 կարնե 19,000, ես 18,000, աստծևիտակ յոլային, փառքը մեծ։ I want to ask you what work you did, but before that I want to ask if you ever went back. I know you left when you were early, when you were young, but did you ever have a chance to go back to Deir Zor? And if not, is there anything you'd like to describe about the 6 years that you did live there? And anything about
the community or the area that you lived in? Դուք երբ որ դրացակ Լիբանանեն արիթ ունեցաք այդ դերձորի մեջ ապրելու կամ եթե չէ մինչև 6 տարեկան ձեր կյանքը եթե հոնացած եք հիշողություններ ունեք դերձորեն Իմ հայրս հոն ներկարար եղած է իր դուները որ կներկե Այդպես մեծ եղբայրս Սուրիա ծնած է, ես միայն այնտեղ, դեղ կփոխադրվեր հայրս, մեկ դերձոր մեկ Սուրիա, ես այդքան չեմ հիշեր դերձորի բարակ։ As you, I understand we're working with the deaf community, and what was your job while you were back in Syria? Դուք ուրեմն ինչպես եք որ համերու համայնքին եք աշխատեիք, իսկ դուք եք ձեր ամուսինին հարցնել ինչ էր աշխատանքը։ Իր աշխատանքը վարսադիր է տղամարդու։ Վարսավիրություն։ 17 տարեկան է խանութ բացել է, ընտանիք ապրեցուցել է։ Ինք մեծերնին եղած է, իրենք ալ 5 են, նորեն 2 եղբայր, 3 քույր են իրենք։ When you started your own family, what was it like raising a family together and raising a family in Syria? Դուք միասին ուրեմն ընտանիք եք որ գազմեցիք ինչպես էր որ ձեր փորձի ինչպես էր ընտանիքը Վայր միասին եւ ընտանիքը վայր ընդհանրապես Սուրիայի մեջ։ Այո։ Մենք երկուսով աշխատում էինք, ինչ որ ասեցի երեխաները, բաբան մաման մեր հետ էր, քույր եղբայր, երբ որ ես հարց գնացի։ Մնացինք մի 4 տարի միասին, երբ որ քույրը ամուսնացավ, եղբայրը ժամանակ ուզեց ամուսնալ, բայց մինչև վերջ մամային բաբայի հետ էինք։ 22 տարի մեծ ընտանիք։ Եղբայրն ալ ամուսնացավ, մեր մոտ 14-15 հոգի էին։ Ղեկավարողը ես եւ մաման էինք։ Անանք որ շատ հարցերում հանդիպած ենք, ինչ որ լինի միշտ բարձի ենք առնում, չենք դժվարացնել, որ կյանքը այսպես է, պետք է բայկարի։ You had how many kids and what are their names? Ձեր զավակները քանի զավակ ունեցաք եւ անունները ինչ են։ Այո, 5 զավակ, մեծիս անունը Մարալ Այրամջյան, Արաս Այրամջյան, Արփի Այրամջյան, Tamar Ayramjan, Kevork Ayramjan. And what schools did they attend? Ինչ դպրոցներ հաճախած են։ Mesropian Varjaran, Հայկական եւ Բարեգործական։ Were they involved in any of the activities in the community? Իսկ միութենական կյանքի մեջ Նորեն վասպուրականի միութենական աղջիկներս գրեթե at միության կապված են։ Mesropian մանկապարտեզը մինչև 6-րդ Լազար Նազարյան գնացի, բայց միշտ վասպուրականի հետ կապ ունեին իրենց միությունով։ Նույնիսկ Փանարավ մեծ վգայքի արավ աղջիկս 27 տարի կանցաբահի պատասխանատու էր ագումբի մեջ։ Արփի Այրամջյան։ Amazing. It seems like you were very involved in the Armenian community, and I'm wondering if you ever interacted with non-Armenians, and if so, what that was like. Ուրեմն ինչպես պատմեցիք դուք ձեր ընտանիքը հայկական համայնքի մեջ մաս կազմած էր, բայց դուք շփումներ ունեցած եք նաև ոչ հայերու հետ եւ ինչպես էին այդ շփումները, ինչ ձևի։ Հարևաններ են ստիպված պետք է ունենային շփումներ, որտեղ իրենց երկիրն է, իրենց հետ ապրում ենք, գար քյուրդը, գար հալավիները, գան արաբական շրջանակ ամեն թուր տրգից տրացի ենք։ Բայց այդքան մտերիմ չէինք լա, հարև մդալիս էինք, հարաբերություններ չունեինք։ Այդ ծևի տակ միայն ես զավակներ չից կեր, որ իրենց հետ խաղան։ Միշտ կսկուշանում։ So, is there anything else you'd like to add about your lives growing up in Syria or raising children? Որը բան ունիք, որ ուզեք ավելցնել ձեր Սուրիայի կյանքի մասին կամ Սուրիա մեջ զավակներ մեծնելու մասին։ Չէ, դժվարություններ ունեցել ենք, ոնց երբ որ 5 զավակ ունեցա արդեն, մեզի վասպուրական ենք 2 զավակները ծրի ուսանիցներ։ Մանկապարտեզին մինչև 6-րդ ծրի ուսանիցին, կանի 5 զավակ ունեն, երկուքը իրենք կվճարեին ամեն ինչով։ I'm wondering, before the war started in 2011, were there any signs that either of you saw that maybe something was happening or something was changing? Նախքան պատերազմի սկսելը 2011-ին Ձեզ որևէ մեկը կամ ձեր ընտանիքի մեջ բանը նկարեցիք փոփոխությունը, որ կամ որևէ քաղաքի մեջ իրադարձությունը նկարեցիք, որ երկրի մեջ բանը կփոխվի գոր։ Չէ, մենք մեր կորձեն դուն եղբայր, այդքան լուրերու բանի արդեն սկսեր էր լույսեր անջատվի եւ այլն։
Չենք սկացած, երբ որ դղաս ամուսնության ելավ, նույնիսկ դունը նորոգեցինք, մեծ էր բալադս, գիսեցինք, որ հարս եւ ես միասին մնանք։ Այն ժամանակ արդեն սկսեր էր Թուրքեն ապրանք չեր կար։ Գործավորները մեկ ու կային մեկ կբրձեին, ամենը մուսուլման էին։ Չսկացինք, արդեն 8 ամիս մնացինք, երբ որ բալադը կանտվեցավ, հարսս 8 ամսվա աղի էր, դունեն փախամ։ At ելեննիս էթեր դունը ինչ որ էլ ուր չունիմ։ Կետնի հավասար եղած, շենքը լրիվ իջած։ In which part of Aleppo were you living in? Դուք ուր գալու եք հալել։ Մենք քույր Ավստրալիա կացած էր կոցեր հում փոխադրվեցան մնացինք 2 տարի, երբ որ իր բժիշկները սկսան փախի, ինչ պիտի ինենք, ինչ որ ունեի ոսկեղեններս ծախեցի, օտանավիտի կետերին խոսասանք։ Իսկ նախքան պատերազմը ուր գալու եք։ Քրոջը դունը, Բարբարայի գեղեցի Սուլեյմանի Միշտ համակրած եք։ հա հում մնացինք, հա։ And which part of Aleppo? Ուր էր ձեր տունը։ Նորքյուղ, նորքյուղ, Վարդանանցի դիմաց։ Was in North York close to the Vartanants Armenians. And when you say that your house was destroyed, was that in a shelling and was everybody safe? Ձեր տունը որը սիկ կանտվեցավ ռմբագործման պատճառով եղավ եւ ամենարդ ավեր։ Շենքը չէ, մեկ մասը մահացավ, մեկ մասը բրտավ, ինչ որ կրծանք ելել։ Հարսը հղի էր ավանք բաղ։ What year did you buy the plane ticket to leave? Որ թվականին դոմս արիք եւ որոշեցիք։ 2013-ին։ In the year 2013. And had anybody advised you or helped you figure out what to do to be able to leave the country? Որևէ մեկը ցեզի խորհուրդով կամ ծավալը աչակցավ ջանաբար ցույց տվավ որ երկրան դուրս ելեք։ Չէ, իմ աղջիկս հոս եկած էր, որ եղբայրը իրեն գանչեց 2 երեխաներով, որ Դուբեյ պիտի դաներ։ Չի հաջողվեցան մնացին հոս, ասեց կարող է ամուսին առանցին երթալ, մամ արի միասին մնանք։ Ես ացեվի դա կսիկոնե բաբային ալ դոկտորները, քանի փախանի վանտ է մարդը սրդի պրոբլեմ ունի։ Ասինք հասնենք մեր երգերը, ինչ որը լավ, մեկ կդորացով անոթի ենք, մեկ կդորացով գուշտենք։ Մենք հաստարի վերջ ինչ պիտ կարեն ակուներ։ And was there any problems? Were there any problems buying the plane ticket or getting on the plane to come here? Իսկ որևէ խնդիրներ, որևէ դժվարություններ ունեցաք, լա դոմսը քնելու հարցի մեջ, լա ճանապարհին դեպի Հայաստան գալու։ Չէ, մենք ուղիղ եկանք, բայց մի քիչ երկար ճանապարհով եկանք, 18 ժամ տևեց մինչև Լիբանան հասանք։ Լիբանանեն հոս եկանք Դուբայի միջոցով։ Did you go by car or by bus to Lebanon? Լիբանան դուք բասով կացիք թե տաքսիով։ Չէ, բասով կացինք։ Թանկ էր այն ժամանակ 5000 սուրիական դվինք, ամեն մեկերնից որ գրծանք հասնիմ, սահմանը շատ նեղություն դվին, բայց պարկ աստծո հասանք, մենք հազիվ հանցանք, ետևի ավտոնիս այրեցավ, շազի եկավ վրան, լման այրեցավ, մերիները շատ վաղցեր էին, Սուրիայի քույրը եղբայրանում, զանգեցին, որ ուր եք, ինչ եք, ասինք մեզի չէ, մեր ետևի ավտոներ, մենք հազիվ հանցանք, 3 բաս, 4-5 բասերով ելած ենք։ And so when you finally arrived in Armenia, where did you go? And was there any paperwork like a visa or anything like that you had to fill out? Երբ որ արդեն Հայաստան եկաք ուր մնացիք եւ որևէ թղթապանության վիզա եւ այլն այդպիսի Պետական թղթապանության մեջ ինգա կարիք ունեցաք թե Չէ, ես եկա աղջիկիս մոդիչա օրբելի 4 ամիս մնացինք, երբ որ Ճեղյալ նկատվեցավ ամուսինին երթալը, ես թիմեցի պետության, որ ինձի դունմը երկու ընտանիք, մեկ սենյականոց 7 հոգի, 6 հոգի չեն կրնար նստին, թիմեցի ինձի երկրորդ հատուկացարանը ղրգեցին, երկրորդ մասիվի հատուկացարանը, մնացինք հոնդեղը 5 ամիս, Միևնույն ժամանակ թիմած էինք հայաստանյան պասպորտի, որ կարողանանք մի բանով կոնե գումարով օգտակար չունենք ոչ մի բան։ Եղածնա ծախեցինք սամալոթի վարձ կրինք եկանք, մեզի հոն ուղարկեցին։ Երբ որ մենք անցնակիրերնից ելավ հայաստանյան, ուրեմն ասին որ պետք է ելեք դուք տեղացիություն ունիք, պետք չէ հոս մնաք։
ալ իրենց միջոցով առաքելության Հայաստանի միջոցով բերին մեզի հոստեղտերին այս ամսուն 17-ին 2 տարի կլա մենք խոսենք աս բալատի մեջ What have been some challenges being here in Armenia? Հայաստանի մեջ Հայաստանի մեջ ապրելու ինչ դժվարություններու հանդիպած եք Փառքաստու մինչ հիմա չենք հանդիպած լաթեղերը գողմեն, բժշկական գողմեն, փոլոկլինիկա, իրենց միջոցով, առաքելության միջոցով, նույնիսկ պալատի դերերը շատ լավ հոգ կդանեն, որևէ մեկ կանգատ չունենք, իսկապես։ Դժվարությունը իրենց համար, իրենք ալ նոր պատերազմ են ելած են, բամը չեն կրնարսել, մարդիկը լավ կթիմավորեն, բամը չեն կրնարսել։ Can you explain a little bit more about what this house and building is? Գնաք բատմել ասդունը ինչ է ինքս կենտրոնը ինչ կենտրոն է Շատ խորը չէ իրենք բարեգործականի միջոցով են օգնություն գնեն, գոքնեն, նեղ եղող ամսերուն իրենք բալատները ցույց կտան, պետք եղած ինչապ կհոգատարեն, գնային, մենք ինչ որ լսած ենք, բժշկական թուղթերու համար որ թիմենք իրենք թեղերը գտան մեզ, որևէ մեկ ծևի տակ ամեն ինչով կոհենք իրենց մեն, օգուտը շատ ենք տեսել, նույնիսկ առաջարկեցին, որ եկանք թուղթեր ըրինք, որ մեզի ճաշարանեն ճաշալ տամ, Միջում կեսօրներու ճաշալ կստանանք իրենց մեն։ The other people living here around you, are they also from Syria? And have you met anybody and have you been able to make a community here for yourself? Կենտրոնի մյուս բնակիչները նույնպես Սուրիայեն են եւ դուք կենտրոնի մեջ կամ ընդհանրապես Հայաստանի մեջ ցեզի համար շրջապատումը գրծակ ստեղծել, որոնց հետ Հա հալիվ գազմագերբությունը կա, որ ամեն ուրբաթ ժողով գնենք հոնդեղ, իրար մե կաղապար գարնենք, մի քանի ամիս մեմը մեզի սնունդի վես կպաժնեն, դարին 2 անգամ կրետ է, և ագմայի խումբը գա, որ փոխկագամներու է, անուն կալ ամեն 3 ամիսը մեմը կպաժանեն սնունդ, մենք իրենց մով ենք կապնենք, չեն է, արած կումարնի սպամը չէ, հոսանքի վարձքի փողեր են, ավտոներու փողեր են։ Իսկ կենտրոնի բնակիչներու մասին Կենտրոնի բնակիչները թաղապար չունեմ չեմ Մեզի օգնության համար այսինքն Ծանոթ որոնց հետ քանակեր նորեն, քանակեր դարին մեկ անգամ Այս կենտրոնի բնակիչները Այս կենտրոնի բնակիչները Որոնց հետ կապրիք, ձեր հարևանները, իրենց հետ շփումներ ունիք, ծանոթ եք Ծանոթ չենք, օտար ենք, բայց ծանոթացանք հարևանների եղանք, երկուսը սուրիացի ենք, երկուսը ուկրանացի են Բայց լավ ենք ապրում ենք օրվան համացայն What is it like for you and your kids to be in different places right now? How have you been managing and staying in touch if you are? Ձեզ համար ինչպես է ապրիլը ձեր դուք եւ ձեր ընտանիքը զավակները դարբեր տեղեր լալու Գրնակ որ գաբի մեջ մնալ իրար հետ ինչպես է Ունենք կաբակցություն, բայց անշուշտ դժվար է այդքան տարի որ միասին էինք 7 տարի ամեն մեկը ցիրուցան եղավ Բաբան ավելի չի գրնար խոսիլ չէ ես նորեն գխոսիմ իրենց ցայները գլսեմ բաբային մեկ կերտանք տեղ որ բանով նայի կամերայով որ կարենա խոսի Is there any plan for everyone to come to Armenia, for everyone to move together again? Որ ցեր զավակները որևէ ծրագիր ունին, որ կամ հույս կա, որ բոլորը հավաքվի Հայաստանի մեջ, բոլորը ցերկով կան Հայաստանի մեջ միասին ապրի։ Քիչ մը դժվար է, որտեղ զավակներ արդեն թորներս հասած են 27-30, իրենք ծրագիրներ ունեն, չենք քիչ մը դժվար է։ Դարիներու ընթացքին եթե ողջ մնացինք, տեսակցություն եղավ, թե ոչ դժվար է։ I'm wondering now what you think, if at all, is something that the government or different NGOs here in Armenia can do better to make life more comfortable for you both and for Syrian Armenians in general. Եթե գա այդպիսի բան, որ ձեր միտքով գանցնի, ինչ կգործեք, որ այստեղ լագարավարությունը, լագազմագերբությունները կամ ընդհանրապես հայ ժողովուրդը գրնա անել, որ լա ծեր կյանքը կամ ընդհանրապես Սուրիայերու կյանքը ավելի թյուրին լա։ Չեմ գիտեր ինչ ասեմ այդ մասին։ Մենք մեզի համար մութ է դուրս ելելը,
Մենք հոս, մենք մեզի գրնանք, իրենք մեզի գոգնեն պետք եղածը, բայց մենք իրենց չենք կրնար ծեր տնան, որտև իրենք ալ պատերազմ է ելած են։ Հույս չունինք, որ գրնան օգտակարանան։ Are there any concrete positives that you'd like to share about being in Armenia, like some things that you've liked about being here? Կան որևէ դրական փորձեր, զգացումներ կամ կյանքի փորձ, որ ունեցաք Հայաստանի մեջ, որ գնաք կիսել Հայաստանի մասին։ Գրնանք կիսել ինչ ծեվի դակ եղբայր, ըսի չէ, որ իրենք պատերազմեն ելած են, չենք կրնար ավելի, նորեն իրենց կարողության համեմատ օգտակար գլան, որ մեր անհոգությունը ազատ կրնանք իշնել, բաբին գարենամ իջեցնել, իր ագումպի երտան, արտի խաղան, ընգերներում, թեև չեն հասկնար իրար, բայց ոչինչ, ես ալ մեկ երեխաներուս կերտամ, օրերնից կանցնենք, որ մը գերտամ կոնու ճաշկուդենք միասին, ույսին, անանգով յոլա կերտամ։ Just to clarify, when you keep saying war, you mean the Karabakh, right? Պատերազմ, որ նկատի ունիք Արցախի պատերազմի մասին եք խոսում։ Ունենք, ինչ կրնանքնել, Աստված օգնա, միշտ աղոթում ենք մեր հայ զինվորներուն, այդ դժվարությունը անշտոր երդասարտները լիքը ընկճված են, բան չեն կրնարս են։ What are your plans or aspirations for the next 5 years? What do you hope for yourselves and for your family? Առաջիկա մի քանի 5 տարիներով համար ինչ հույսեր ունիք, ձեր համար, ձեր ընտանիքին համար, ինչ հույսով գաբրիք։ Հույսով գաբրին կարավոտ լույսը դեսնենք միան, ինչ հույս ունենք ապրելիք, անգողին չինանք, մեգումը գարոտ չելանք, պարկմից։ And have you felt that coming to Armenia, you've been welcomed by the local Armenians here, and have you felt that you've been coming home to a homeland? Երբ որ տեղափոխվեցաք Հայաստան, զգացիք, որ լավ ընդունելություն տեսաք եւ զգացիք, որ դուք հայրենիք վերադարձած եք։ Այո, շատ լավ, այո։ Ուրախ թիմավորեցին, մենք ուրախ ենք, որ մեր հայրենիքի հողի վրա ենք, որտեղ այդ կարողությունը չունենք Եվրոպա քաղաքները երթալ։ Ուր որ երթանք, պիտի չնչվինք, չէ՞, կոնե մեր հայրենի հողը գիտենք, որ դեր ունենք։ And for your husband, have services been available for him, and how has it been living as a deaf person in Armenia? Իսկ ձեր ամուսինին համար ծառայություններ կան, որ իր գարիքներուն համար եւ ինչպես է իր արբերություն Սուրիա, ինչպես է խուլ ամրանցի նույնն է, ինքը գտժվարահոն ավելի լավ էր, որ ինք ընկերներու հետ մեծած էր, ամեն շաբաթ 2 անգամ ժողով ունեին, մանավանդ որ ես հետն էի, առանցին չի գարա դեղեր տալ։ Հիմա միշտ ուզում է հետս, կամ պիտի մնա, դունը մնան չղայնացած վիճակ ունի, ուր դանենք, ուր որ քայլ արնենք սուղ է, վզդիկ կավտերիա մնստիս նորեն 3-4 հազար, մենք այդ մուտքը չունենք, երկուքիսը 34 հազար է, հայ սամիս լման, պիտի կարգի տնենք, որ թե հոսանքը դանք, թե ուդենք, չէ, արդվա իրիկվա ընտրիկը նախաճաշը կա, գեսորվա ճաշեն չի վերջան։ Is there anything that you'd like to share that you haven't yet, that you'd like to share about your experience, whether it be in Syria or here or any part of your life? Որևէ բան ունիք, որ գուզեք ավելցնել լացեր կյանքի փորձի մասին Սուրիա մեջ կամ Հայաստանի մեջ, որը մասին թերարի չունեցեն խոսելու։ Չէ, մասնավոր բանը չունեմ, շատ մեծ շնորհակալություն ձեզ, որ ձեր սուղ ժամը տրամադրեցիք մեզ։ Thank you. Can I ask you one more question? If you could describe both of yourselves in 2 words, what would they be? Շնորհակալություն։ Մեկ վերջին հարցում, եթե գրնաք ձեր երկուքին նկարագրել 2 բառով, ինչպես կնկարագրեք։ Շնորհակալություն մեր Հայաստանի եւ շնորհակալություն մեր իրարու հետ խոսինք։ Չէ, դուք ձեզի ինչպես կնկարագրեք, դուք ձեզի 2 բառով ձեր երկուքին նկարագրեք։ Մենք երկուսով շատ ուրախ ենք, շատ համաձայն ենք իրարու։ Մի քիչ ներվային խնդիրներ ունի, միշտ անշուշտ գինը պետք է հանդուրժե իրման։ Մենք շատ ուրախ ենք իսկապես իրարու հետ։
բոլոր զույգերը մեզանից վես թող լինեն, մինչև որ ասած կյանք